Ինչ հարգելի հետևորդներ, ես հիմա գնում եմ գործի առավոտյան շուտ, ես հպարտ քաղաքացի Արման Ղազարյանն եմ, հիմա գնում եմ գործի, հիմա լիֆտը կանչեմ, սա մեր պոդիեզն է էլի, այ միջալուց պարոն Տիգրան Ավինյան, էս ինչ լիֆտ է, էս սովետական լիֆտ է, էսի ռսի սապոգ լիզող լիֆտ է, էս ինչ եք անում, ես չեմ հասկանում, ուզում եք մենք ռսի գուբերնիա դառնանք, էս ինչ հայ մարդ, էս լիֆտը իմիջիայլոց ԿԳԲ-ի շպիոն է, Կրեմլի ագենտ, պարոն բան Ավինյան, նորմալ հայկական լիֆտերում կնոպկիկը ոնց ասեն, գրած է 1, 2, 3, չէ, սրա մեջ գրած է 1, 2, 3, եղկրը մտածեք, խնդրում եմ, հեսա լիֆտը կանչեմ եւ գնանք գործի, այ, վերջապես, վերջապես այդ նախկինների վերադարձը չի լինելու, ժողովուրդ ջան։ Լավ, ես գնամ գործի, էս էլ մեր լիֆտը, ինչ ես ասա, խմենք կնոպկե, Վայ, հորս սալևիս, հեսով արա, վայ, վայ, թաղեմ, հողեմ, հողեմ, թաղեմ, պարոն Փաշինյան, էս ինչ ա, պարոն Փաշինյան, ուր է ձեր բան, պողպատե մուրճը, էս ինչ պոռնոգրաֆիա է, էս չեմ հասկանում, ինչ եք, փակ եք լալը, ուր է, փակ եք արա, անջատեք կամերան, անջատեք կամերան։